Այտորը տուն գնալուց առաջ նա մտավ Ռոյթեր գործակալության հերագրատուն օրվա արտասամանյան լուրերն առնելու։ Առաջինը, որ նա կարդաց, հետևյալն էր. Թիտանիկը մեռած։ Նրան տեղափոխեցին հիվանդանոց։ Նրա միտքը կիսված էր երկու մասի. Ատլանտյան օվկիանոսի սառը ջրերի մեջ կործանված նավի ուղևորների և իր ընտանիքի անդամների միջև, որոնց չգիտեր, ինչպես հայտներ աղետի մասին։ Թիտանիկի կործանումը ամենաուղիղ առնչությունն ուներ նրա հետ, այդ հսկա նավով դեպի Ամերիկա էր ճանապարհորդում որդին, Վաղինակը, միակ հայը, այն էլ պոլսեցի, 47,000 տոննա տարողություն ունեցող աշխարհի այդ ամենամեծ նավի վրա, որ իր առաջին նավարկությանն էր դուրս ելել 1912-ի ապրիլի 10-ին, հույս ունենալով, թե պիտի առոք փառոք հասնի Ամերիկա։ Սմբատը չգիտեր, ինչպես հայտներ այդ բոթը իր տիկնոջը և հարսին, Վաղինակի կնոջը։ Հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին ուշաթափությունների արանքում նա որոշեց ասելիքը։ Որոշեց, թե ինչով բացատրել իր տկարության պատճառը։ Քույրս մեռավ Զեյթունում։ Սմբատը զեյթունցի էր, իսկական ազգանունը Տերղազարենց։ 1895-ին Համիդի օրոք իր քաղաքական և հասարակական գործունեության պատճառով նա հնչակյան էր, վտարվել էր Զեյթունից և երկար ժամանակ արգելք դրված էր ծննդավայր այցելության վրա։ Թեև 1912-ին նա արդեն Զեյթուն մարաշից ազգային պատգամավոր էր ընտրված և ազատ ելումուտի իրավունք ուներ։ Ինչևէ, քրոջ երևակայական մահվան մասին լուրը հորինելով, նա մեծ հույս ուներ, թե կինը չի ասի երթանք թաղմանը նախադասությունը։ Հաջորդ քայլը, որ նա արեց առարևույթ սկալով քրոջ մահը, բայց իրականում որդու, տան վարակույրները սևով փոխարինելն էր և հոգեճաշ տալը, ի հիշատակ հանգուցյալի։ Մեծ քաջություն և տղամարդկություն էր պետք այդ անտանելի ծանր գաղտնիքը հայտնի չանելու համար, և Սմբատը հաջողեց։ Նա պինդ մարդ էր, եթե այդպիսին չլիներ, չէր կարողանա անել այն ամենը, ինչ արեց իր ժողովրդի համար։ Աղետի ենթարկված նրա որդուն, Թիտանիկի հազարավոր մյուս ուղևորների հետ առժամանակ թողնենք Ատլանտյան օվկիանոսի ջրերի մեջ և ավելի մանրամասն ծանոթանանք Սմբատ Բյուրատի կամ, ինչպես ասացի, Սմբատ Տերղազարենցի հետ, ով է նա և ինչով է արժանի երախտագիտության։ Նախ ասեմ, որ նրա տոհմը սերում է Անից, Տերղազարենցները Անին թողած առաջին գաղթողներն են և ի սկզբանե բնակություն են հաստատել Կիլիկիայում։ Եվ ահա 1862-ին, մարտի 3-ին, արդեն Զեյթունում ծնվում է Սմբատը։ Մեծ հայրը քահանա էր Զեյթունի Բոզբայիր թաղամասում, ընդ որում քահանայությունը ժառանգական առաքելություն էր Տերղազարենցների տղամարդկանց համար, և նա արդեն հաշվարկով 19-րդն էր։ Սմբատը ընտրել էր այլ ճանապարհ, բանասիրական մանկավարժականը։ Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը եղավ իր առաջին դպրոցը, այնտեղից էլ մեկնեց ուղիղ Փարիզ Սորբոնի համալսարանի մանկավարժական ֆակուլտետում ուսում առնելու։ Բյուրատի անունը այնքան էլ հայտնի չէ ժամանակակից արևելահայ հասարակությանը, մինչդեռ նրա կատարած գործը և նպաստը հայության խնդիրների լուծման համար շատ մեծ են։ Նա մեզ թողել է հազարավոր էջեր արևմտահայ իրականության և հատկապես Զեյթունի, Սասունի գոյամարտերի մասին պատմող վավերագրություններ, որտեղ ոչ միայն պատմական իրադարձություններն են ներկայացված ականատեսի և դրանց մասնակցի վկայությամբ, այլև շատ կարևոր ազգագրական և կենցաղային մանրամասներ կան, թե հայ, թե հայերի հետ առնչություն ունեցող մյուս ազգերի և ցեղերի ներքին կյանքի մասին, լինեն մուսուլման թե քրիստոնյա։ Այդ բազմահազար էջերը պարունակում են ոչ այնքան գրական գեղարվեստական, որքան փաստա վավերագրական արժեք ներկայացնող նյութեր։ Մի խոսքով, Բյուրատը արդեն 19 տարեկանում իր հայրենիքում սկսում է բուրըն հասարակական ազգային գործը։ Կիլիկիայի տարբեր քաղաքների դպրոցներում տնորենի պաշտոն ստանձնում,
մարաշում հիմնում գիրիկյո պահապան ընկերությունը և իրագործում շատ կարևոր և գաղտնի գործ հայ բնակչության մարդահամարը։ 1880-ներ, երբ Սմբատը վերցնում է բյուրատ կեղծանունը և այն մինչև հիմա փոխանցվում է սերնդե սերունդ։ Անունը փոխանցվում է, բայց ահա Զեյթունի իրենց տունը ոչ, ոչ էլ Զեյթունն ընդհանրապես։ Նախ 1887 թվականի հուլիսի 26-ի սոսկալի հրդեհը, որ հրահրված էր թուրք իշխանությունների կողմից, ավերում են այս անարիք գյուղաքաղաքը, որ դեռ 1880-ականների սկզբից միշտ ըմբոստացել է թուրք իրականության դեմ և հաղթող դուրս եկել։ Թուրքերը զինված ուժերով չկարողացան կոտրել Զեյթունի մեջքը և հրդեհեցին այն, բայց միևնույն է, դա ևս չընկճեց քաջ Զեյթունցիներին։ Զեյթունը, կամ ինչպես ասում են Զեյթունցիները, Զեյթունը փարահեղ ինքնապաշտպանությամբ կարողացավ պահել իր կիսանկախ, ժամանակ առ ժամանակ նաև անկախ կարգավիճակը։ Զեյթունը կարծես մի անկլավ էր թուրքական պետության մեջ։ Հայությունը, մտավորականները ոգևորված և հուսադրված էին Զեյթունցիների քաջությամբ։ Զեյթունի ինքնապաշտպանությունը հուսադրեց համայն հայությանը։ Զեյթունից եկող լուրերը ուղակի արթնացրին նաև Ռուսաստանի հպատակության տակ թմրած հայերին։ Զեյթունը լցրեց մեր պարտություններով լեցուն պատմությունը հաղթական փառավոր էջերով։ Բայց 1915 թվականին ընկավ։ Թուրքիային այդ հարցում օգնեց Եվրոպան, որի ձեռքերը միշտ էլ մաքուր էին մնացել հայկական ցեղասպանություններից, մինչդեռ հոգին և ուղեղը ընկղված էին 1890-ից 1915 թվականն ընկած ժամանակահատվածի ցեղասպանությունների հեռահար ծրագրերով։ Հենց Կիլիկիայի կործանումը և այն թուրքերին նվիրելը Եվրոպայի մտահղացումներ։ Իսկ դրան նպաստեցին նաև հայերի հավատարմությունը և օտարներին անկասկած վստահելու և սեփական ուժերը թերագնահատելու հիվանդությունը և ամենից շատ ներքին մատնիչները։ Բանտեմբանտ վեպում Սմբատ Բյուրատը պատմում է դրանց մասին։ Հայ մատնիչների արարքները պակաս սոսկալի չէին, քան եվրոպական դավադրությունը և թուրքական վայրենությունը։ 1890-ին դժվար էր Զեյթունցիների հախից գալ և թուրքերը ծրագրեցին ապագայի պլանը 10-15 տարի առաջ նայելով։ Մարաշի կուսակալը Զեյթուն եկավ մի հեքիմի հետ, ինչ-որ վտանգավոր հիվանդության դեմ երեխաներին պատվաստելու նպատակով։ Հեքիմ Աբոջան, իսկական անունը Բժիշկ Հակոբ Գալբակջան, պայթուն աչքերով ու խոշոր անճոռնի քիթով այս զանգվածը խոնարհված մտիկ կներ ու աչքին առջև կփնտրեր իրեն հանձնվելիք անմեղ կյանքերուն մեկիկ-մեկիկ անհետացման եղերական տեսարանը, գրում է Բյուրատը Բանտեմբանտ վեպում։ 2-ից 8 տարեկան միայն մանչուկներ և միայն ազգությամբ հայ իրենց հայրենակից բժշկի ձեռքով ստացան պատվաստանյութը։ Հաջորդ օրվանից արդեն քաղաքը մտավ սկի մեջ, 554 երեխա թաղվեց Զեյթունում։ Հակոբ Գալբակջան անուն ազգանունով դավաճան բժիշկ եղեռնագործը չնչին գումարի դիմաց փչացրեց պատերազմիկներուն ընտիր սերունդմը։ Սմբատը հրդեհից առաջ Հայոց Միացյալ Ընկերության 36 դպրոցների ընդհանուր տեսուչն էր։ Հրդեհից հետո թողնում է Զեյթունը և անցնում Կոստաննուպոլիս, Գրիգոր Զոհրապի, Հրանտ Ասատուրի և Եղիա Դեմիրճի Պաշյանի հետ հրատարակելու երկրագունդ պարբերականը։ Ծննդավայրը թողնելու պատճառը ամենևին կենցաղային անհարմարությունները չէին, որ գլուխ բարձրացրին հրդեհից հետո։ Զեյթունից նրա հեռանալու իրական պատճառը իր և տեղի թուրք իշխանությունների միջև ծագած լուրջ տարաձայնություններ։ Ինչևէ, նա մեկնեց Պոլիս, բայց մինչև 1895-ին թուրք կառավարողների կողմից պերսոնա նոն գրադա հայտարարվելը դեռ առիթներ կունենա Զեյթուն վերադառնալու։ Սմբատը մինչև Պոլիս մեկնելը արդեն ամուսնացած էր Խազգյուղի Գալֆայան որբանոցի վարժուհի Եվդոքսիա Շիշմանյանի հետ և ուներ մեկամյա որդի Վաղինականունով, այն նույնը, որ հետո պիտի հայտնվեր Թիտանիկի վրա։ Իսկ առայժմ Վաղինակը 1 տարեկան էր և ծնողների հետ ստիպված էր ապրել մեկ այս մեկ այն քաղաքում։ Պատճառը աշխատանքներ և ազգային պարտավորությունը, որ ուներ ընտանիքի հայրը Սմբատը, և անշուշտ հայի դեկերող տեսակը։ Սմբատն ուսուցիչ էր
և նրա պարտքներ դպրոցներ հիմնել և ղեկավարել։ Այդպես նա վարվեց Թրակիայում, հետո Սամսոնում և այլուր, և ամենուրեք երեխաներն ու նրանց ծնողները ուսուցչին կոչեցին Հարգելի Էֆենդի։ Հարգելի Էֆենդի Սմբատը միայն մանկավարժությամբ չէր զբաղվում, թեև դա նրա կոչումն էր ի վերուստ։ Ժամանակներ և քաղաքական ու ազգային դրությունը նրան, ինչպես և գրեթե բոլոր մտավորականերին, ստիպեցին զբաղվել նաև այլ հարցերով։ Ահա Սմբատ Բյուրատն էլ ներքաշվեց քաղաքական գործերի մեջ։ Նա հարեց սոցիալ-դեմոկրատական հնչակյան կուսակցությանը և իր քաղաքական գործունեության պատճառով էլ Զեյթուն մեկնելու ճանապարհին Մարաշում ձերբակալվեց։ Դա 1890 թվականն էր և առաջին ձերբակալությունը։ Ընդ որում նա բանտ նետվեց իր կնոջ Եվդոքսիայի հետ։ Եվդոքսիան սպասում էր երկրորդ երեխային։ Տարիներ անց այս և մյուս բանտարկությունների մասին Բյուրատը կպատմի իր «բանտե բանտ» փաստավավերագրության մեջ։ Մարաշում ձերբակալվելուց 4 ամիս անց բանտում լույս աշխարհ կգա նրանց երկրորդ զավակը Հայկ Լևոնը։ Բյուրատն իր կնոջ հետ Մարաշի բանտում մնաց 1.5 տարի առանց դատավարության, և առանց դատավարության նրանք երկուսով ենթարկվեցին դաժան կտանքների։ Հետո Մարաշից կտեղափոխվեն Հալեբ։ Այսեղ դատարանը Բյուրատին կազատազրկի 5 տարով, կինը Եվդոքսիան կարդարացվի և որդու հետ դուրս կգա բանտից։ Եվ իր հետ թվացյալ ազատություն կտանի ոչ միայն կարոտը և անհանգստությունը ճաղերից այն կոմ մնացած ամուսնու մասին, այլև կտանքների հետևանքով ստացած առողջական լուրջ խնդիրները, որոնք շուտով կհանգեցնեն տեսողության կորստի։ Բայց օրստորե աչքի լույսի թուլացումով հանդերձ նա իր ընտանիքը պահելու համար ստիպված կլինի կարու ձևանել։ Նա դերցակուհու, կամ ինչպես արևմտահայերն են ասում, կարուհու արհեստին հրաշալի էր տիրապետում։ Թուրքական տիրապետության տակ գտնվող Հալեպում տիկին Շիշմանյան Բյուրատը կարկանի և ամեն անգամ մկրատ շարժելիս կամ ասեղ թելելիս միտքը կլինի ուրիշ տեղ, այնտեղ, որտեղ իր սիրելի ամուսինն է։ Ազատության մեջ Եվդոքսիան